Բարև ձեզ, Սարվա թեման է զրուցակիցս հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մեհրաբյան, ճիշտ է հանրությունը զբաղված է ներքաղաքական իրադարձություններով, բայց մենք սկսենք թերևս արտաքին քաղաքական անցուդարձով։ Հայաստանում է Եվրախորհրդի գլխավոր քարտուղարը, մինչև էդ եվրոպացի էլի բարձրաստիճան պաշտոնյաներ գալիս էին Հայաստան։ Արդյոք նաև ակտիվություն է նկատվում արտաքին քաղաքական առումով Հայաստանի հետ կապված։ Իհարկե, ես համաձայն եմ ձեզ հետ, որ հանրության ուշադրությունը, մամուլի ուշադրությունը այսպես կենտրոնացած է պետություն եկեղեցի հարաբերություններում այս ճգնաժամին, որին այսպես առավոտից իրիկուն լուսաբանում են, անդրադառնում, մեկնաբանում, չգիտեմ, գովում, հայերյուն, փնովում, ամոթանք տալիս, գնահատական տալիս եւ այլն։ Բայց այնուամենայնիվ չափազանց մեծ արտաքին քաղաքական ակտիվություն կա Հայաստանի եւ մեր տարածաշրջանի շուրջ։ Սրանից ավելի վաղ պահ եղավ, երբ մեր տարածաշրջանի 3 մայրաքաղաքներում էլ ամերիկյան պատվիրակություններ էին, ընդ որում թե օրենսդիր իշխանության ներկայացուցիչ ազդեցիկ սենատոր, որը միջազգային հարաբերությունների հանձնաժողովից էր, եւ պետդեպարտամենտի, պետքարտուղարի տեղակալն էր Եվրոպայի եւ Եվրասիայի գծով, որը այդ հունվարի 20-ից հետո սա փաստորեն առաջին այսպես ծանրակշիռ տարածաշրջանային այցն էր։ Գալով Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի այցին Հայաստան, սա շատ կարևոր այց է, այն հաջորդում է հանձնակատարի այցին, ով Հայաստան բերեց, այսպես ասենք, Հայաստանի տնային աշխատանքը վիզաների ազատականացման ռեժիմին անցնելուն երկիրը նախապատրաստելու համար։ Դա կարևոր փաստաթուղթ է, որը մշակվել է մոնիթորինգի արդյունքներն իմի բերելով, եւ հանդիպում է եղել ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի հետ, եւ այո, այդտեղ առյուծի բաժինն անելիքի վերաբերվում է հենց ներքին գործերի նախարարության համակարգին։ Կառավարման խնդիրներ պետք է լուծվեն, հսկողության խնդիրներ պետք է լուծվեն, օրենսդրական ուրեմն աշխատանք պետք է կատարվի, նաև գործադիրն իր անելիքներն ունի եւ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի այցը Հայաստան նախ այսպես միջանկյալ ժամանակահատվածն են գնում մինչև 26 թվականը մեր եւ Եվրոպայի խորհրդի միջև այս ռեֆորմների իրականացման հարցում մեր պայմանավորվածությունների վիճակը ֆիքսելու, գնահատելու առումով, բացի դրանից էլ այո, խոսք է գնում նաև նախապատրաստական աշխատանքներին, իսկ դրանք պետք է հենց այսօրվանից սկսել, դա 26 թվականի գարնանը եվրոպական քաղաքական ընկերակցության գագաթնաժողովն է, որը պետք է Երևանում անցկացվի, սա պատմական նշանակություն ունի Հայաստանի համար։ Մենք այսքանը թվարկեցինք մի բանի համար, պարոն Իսրայելյան, դա այն է, որ արևմուտքը ոչ միայն դուրս չի եկել մեր տարածաշրջանից եւ ոչ միայն միտք չունի դուրս գալու տարածաշրջանից, այլ ավելին հաստատվում է եւ արմատավորվում եւ ընդունում մեր տարածաշրջանը որպես իր անբաժանելի մասը, ինչը միանգամայն արդարացված է թե քաղաքականապես, թե մշակութային քաղաքակրթական առումով, նաև, այո, հաշվի առնելով այն իրողությունները, որոնցում մենք ապրում ենք
ներկայումս ժամանակակից աշխարհում նաև ունի շատ հստակ անվտանգային եւ ռազմավարական նշանակություն եւս, եւ սա շատ լավ է, որ Հայաստանը մեր տարածաշրջանում երևի ամենաակտիվն է, որ ներգրավված է այս երկխոսության մեջ, բազմակողմ, հա, եւ այո, իր ճանապարհն է հարթում եւ բացում իր տեղն արևի տակ։ Պարոն Մերաբյան, եւս մեկ կարևոր աննախադեպ, նույնիսկ պատմական կարելի է համարել իրադարձություն տեղ ունեցավ Ֆրանսիան Սյունիքում բացեց հյուպատոսարան, շատ էր խոսվում այդ մասին, ինչ կարող է տալ Ֆրանսիայի ներկայությունը Հայաստանի հարավում այն տարածքում, որը այսօր աշխարհի այսպես ասենք, աշխարհի ուշադրության կենտրոնում գտնվող տարածքներից մեկն է։ Որովհետև դա Հայաստանի այն մարզն է, այն տարածքն է, որոնցով անցնելու են միջմայրցամաքային հաղորդակցության ուղիներ, բազմաթիվ, հա, ամենայն դեպս միջազգային պայմանավորվածությունները գալիս եւ հանգում են դրան։ Եվ այո, Հայաստանի դիմակայունության ապահովումը վերածվում է ռազմավարական կարևորության հարցի, նաև մեր համախոհ գործընկերների համար, ինչպիսին է մասնավորապես եւ ոչ միայն Ֆրանսիան։ Սրան նախորդեց, ինչպես գիտեք, մի պատմական գագաթնաժողով Ուզբեկստանի Սամարղանդ քաղաքում, դա Եվրամիության եւ Կենտրոնական Ասիայի համատեղ գագաթնաժողովն էր, որը նշանավորվեց ռազմավարական գործընկերության վերաբերյալ փաստաթղթի ընդունմամբ, ներառելով Կենտրոնական Ասիայի բոլոր 5 երկրները։ Կենտրոնական Ասիան միասնական է այդ գաղափարի շուրջ, բայց մենք պետք է հասկանանք, որ ռազմավարական գործընկերություն օդով չի լինում, չի ստացվում։ Հետևաբար կապողողակ է դառնում մեր տարածաշրջանը։ Հենց այնտեղ էլ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ուղիղ տեքստով ասաց, որ այս գործընկերությունը առաջ գնալու համար, այո, պետք է բաց լինի եւ Հայաստան-Ադրբեջան սահմանը եւ Հայաստան-Թուրքիա սահմանը։ Հետևաբար այս ամենը մարգինալացնում է Ադրբեջանի այս պնդաճակատ դիրքավորումը կապված Հայաստանի հետ խաղաղության արդեն իսկ փոխհամաձայնեցված պայմանագիրը ստորագրելու հարցում։ Ադրբեջանը մեծ ռիսկի տակ է դնում ինքն իրեն վերածվելու խնդրի լուծումից ինքնին խնդրի, որը պետք է լուծեն։ Իհարկե, մենք տեսնում ենք, որ Արևմուտքն էլ տրամադրված չէ կոշտ տարբերակով գնալ, ավելի շատ, այսպես ասենք, Ադրբեջանին փորձում են կապել տարբեր պարտավորություններով, նրան այլ ելք չթողնելով, քան միակ ճիշտ որոշումը այն է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելը, մասնավորապես այն, որ օրինակ գերմանական պետական գազային բիզնեսով զբաղվող ընկերությունը 10 տարվա պայմանագիր կնքեց Ադրբեջանի հետ 1.5 միլիարդ խորանարդ մետր գազի ներմուծման շուրջ, իսկ Ադրբեջանը նման երկարաժամկետ պայմանագրերի ցանկալիության մասին բազմիցս է խոսել, որում Եվրոպան միշտ ձեռնպահ էր մնում երկարաժամկետ պայմանավորվածությունների, իսկ դա էլ թույլ չէր տալիս ներդրումներ ապահովել, հա, մեծածավալ։ Հիմա ոնց որ թե քաղաքականությունը փոխվում է, այո, Ադրբեջանին կապում են այդ ներդրումներով, պարտավորություններով, նաև այդ ամենով, այսպես տեղ բացելով Ադրբեջանին նաև վարկ թելադրել այս կամ այն հարցի շուրջ։ Համենայն դեպս այն հարցերը, որոնք վերաբերվում են
տարածաշրջանային անվտանգությանը, այդ միջմայրցամաքային կոմունիկացիաներին եւ այդտեղ որպեսզի Ալիևին չթվա թե որոշիչ ձայնի իրավունքն իրենն է, պետք է խաղալ կանոններով, եթե դու մեքենայով դուրս ես գալիս փողոց, ապա բարի եղիր ենթարկվել երթևեկության կանոններին, իսկ երթևեկության կանոնները դու չես թելադրում, դու ենթարկվում ես, հա, այս տրամաբանության մեջ։ Հետևաբար զարգացումները շատ կարևոր են, նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության երկարաժամկետ խաղաղության հեռանկարների համար դրանով իսկ նաև չեզոքացնելով հնարավոր պատերազմի հավանական ռիսկը, այսպես ասենք, էլ ավելի նվազեցնելով պատերազմի հավանականությունը։ Սա միանշանակորեն դրական զարգացում է եւ շատ լավ է, որ Հայաստանը, այսպես ասենք, այդ քաղաքականության վեկտորին այսպես համընթաց է, համակայլ եւ ջանքեր են պահանջվելու եւս հավելյալ սա օդից չի լինելու արդյունքներ արձանագրելու համար։ Պարոն Մերաբյան, ձեր նախաձեռնությունը ի վերջո շունչ ստացավ, նկատի ունեմ եվրոինտեգրման մասին այդ ծրագրավակ օրինագիծը ընդունվեց, արդեն հիմա ինչ արձագանքներ կան եւ եթե չեմ սխալվում, հաջորդ քայլն եք նախապատրաստում, խոսքը ռուսական ռազմաբազի, արդեն ռուսական ռազմական ներկայություն Հայաստանից դուրս բերելու ուղղությամբ ինչ ակնկալիքներ ունեք եւ որքանով է դա ռեալ։ Միանգամայն ռեալ է, ավելին խիստ ցանկալի, ավելին դա մի հրամայական է, որի առաջ մենք կանգնած ենք, բացատրեմ թե ինչու։ Մենք խոսում ենք, չէ, այդ ընդհանուր քաղաքականության, այսպես ասենք, վեկտորին համակայլ լինելու կարևորության, կենսական կարևորության մասին։ Այդ ձեր նշած քայլերը, միտումները, ուրվագծվող, դրանք նույնպես տեղավորվում են այդ տրամաբանության մեջ։ Այո, եվրոինտեգրման մեկնարկի մասին օրենքը այլևս կարելի է ասել ընկալվեց Եվրամիության կողմից որպես ազդակ, այսպես սերտացնելու Հայաստանի հետ հարաբերությունները եւ հեռանկար տեսնելու դրա մեջ։ Սա շատ կարևոր զարգացում է եւ այն դեռ այսպես շարունակական կլինի հաստատապես եւ մենք նոր խոսում ենք թե գագաթնաժողովի մասին, թե հանձնակատարի այցի մասին, թե Եվրամիության հետ բանակցությունների առանձին ուղղությունների առաջընթացի մասին, սրանք շատ կարևոր են, բայց նաեւ այո, մենք ակվարիումի մեջ չենք ապրում, մենք ապրում ենք միջազգային հարաբերությունների համակարգում, ձևավորված քաղաքական պահի, այսպես շրջանակներում, այն է Եվրոպան անցալում է իր համար թիվ 1 սպառնալիք Ռուսաստանին եւ Ռուսաստանի այստեղից դուրս գալը ոչ միայն մեր անվտանգությունն է, այլև Եվրոպայի անվտանգությունն է։ Այս անցալումը կա։ Հետևաբար մեր այդ երկրորդ նախաձեռնությունը եւ շնորհակալ եմ, որ դա հիշատակեցիք, այդ ստորագրահավաքը Change.org կայքի միջոցով, որը ընդամենը 2 րոպե է պահանջում, որ օգտատերը ուղղակի մտնի այդ կայք, հավաքի իր անուն ազգանունը, նշի իր էլեկտրոնային փոստը, միանգամից գալիս է նամակ եւ այդ նամակի մեջ մի այսպես կոճակ կա, որին սեղմելով ընդամենը հաստատում եք, որ դուք միացել եք այդ ստորագրահավաքին եւ այնտեղ հաշվիչը եւս մեկով ավելանում է հենց ձեզանով, հա։ Շատ հեշտ է այդ ամենը։ Ասելիքս ի՞նչն է, այո, Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում
այլևս չի համապատասխանում մեր հարաբերությունների այն վիճակին, որը դե ֆակտո ձևավորվել է, հա։ Ռուսաստանը մեր դաշնակիցը չէ։ Ռուսաստանի հետ մենք չունենք ընդհանրություն ոչ շահերում, ոչ նպատակներում եւ ոչ էլ արժեքներում։ Ավելին ռուսական ռազմական ներկայությունն այստեղ զուգորդված է նաև այդ ամենի հետախուզական ապահովմամբ, իսկ մենք գիտենք, որ Ռուսաստանը պայմանագիր ունի Ադրբեջանի հետ հետախուզական տվյալների փոխանակման մասին, դա նշանակում է այստեղ ռուսները ինչ տեսան, ինչ լսեցին, ինչ իմացան, այդ ամենը հետաքրքրություն ներկայացնելու է Ադրբեջանի համար։ Միանշանակորեն եւ որևէ անբնական բան չկա, որ ռուսներն այդ տվյալները փոխանցելու են Ադրբեջանին։ Դա նշանակում է, որ ռուսական ռազմական ներկայությունը Հայաստանում ոչ միայն մեր անվտանգության մասին չէ, այլև հենց այդ անվտանգության սպառնալիք է եւ այն պահանջում է հրատապ չեզոքացում։ Խոսելով 102-րդ բազայի դուրսբերման մասին, մենք նկատի ունենք նաև Երևանում ռազմաօդային բազան, նաև նկատի ունենք ռուսական սահմանապահ զորքերը հայ-իրանական եւ հայ-թուրքական սահման։ Ռուսները այլևս անելիք չունեն Հայաստանում։ Եվ իհարկե զուգահեռաբար էլ նաև ռուսական պետության հետ աֆիլիացված այդ պետական այսպես կոչված ընկերությունները, որոնք ընկերություններ էլ չեն, այլ կազմակերպված քրեական խմբավորումներ եւ գործերը վարում են նույն տրամաբանությամբ եւ հանդիսանում են ռուսական ազդեցության գործիքներ, նաև Ռուսաստանի կողմից մեր դեմ տարվող հիբրիդային պատերազմի տրամաբանության մեջ գործիքավորված են, ինչպես նաև այն 5-րդ շարասյունը, որը Հայաստանում կա, ինչպես նաև այն տարբեր ազդեցության խմբերը, որոնք Հայաստանում գործում են եւ գործում են ցավոք սրտի մինչև հիմա լեգալ իբր կուսակցություններ, իբր լրատվամիջոցներ, իբր քաղաքական գործիչներ, իբր լրագրողներ, իբր հոգևորականներ, հա, այս ճգնաժամը, որի մասին մենք այն ամենասկզբից հենց անդրադարձանք, հենց դրա մասին է նաև, որովհետև այո, մեր եկեղեցու վերնախավի մի լուրջ սեգմենտ, այո, այսօր իր անբարևարքության պատճառով հավաքագրվել է Ռուսաստանի կողմից եւ վերածվել գործիքի ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Իսկ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը թարմացնում է իր գործիքակազմը հիբրիդային պատերազմի ընդդեմ Հայաստանի, նույն տրամաբանության մեջ ինչ դա անում է ընդդեմ Մոլդովայի, իսկ իդեպ Մոլդովայում աշնանը, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 28-ին այնտեղ պարլամենտական ընտրություններ են, որը Ռուսաստանն իր ազդեցության համար պատկերացնում է որպես կենաց մահու կռիվ, վերջին կռիվ, եւ նույն մոտեցմամբ էլ, այո, Հայաստանում է իրեն դրսևորելու 26-ի հունիսին։ Մենք այս սրան պետք է պատրաստ լինենք եւ այդ մոլախոտերը պետք է ուղղակի արմատախիլ արվեն հայկական հողից։ Ես շատ դժգոհ եմ պետության կողմից արվող քայլերին, որովհետև այդ արձանագրումը, որ մեր դեմ տարվում է հիբրիդային պատերազմ, որն արվեց Հայաստանի թիվ 2 պաշտոնյայի կողմից, այսպես գործնական դրսևորումներ համակարգային ձևով չի ստանում։ Մեր մոտ վխտում է ռուսկի դոմ կոչված ցանցը, Россотрудничество կոչված ցանցը, Ռուսաստանի 10 հարկանի
դեսպանությունը, որը լրտեսական, գործակալական որջ է, եւ այլն, եւ այսպես մայր մեղուի նման կամ իշամեղուի նման ագենտների է տանում վերում, դրանցից մի խմբի էլ հանդիպեցինք, երբ Մատվիենկոյի այցի դեմ մենք ուղղակի բողոքի ցույց էինք կազմակերպել պարլամենտի ցանկապատի մոտ, նրանք եկել էին մեր դեմ ցույց կազմակերպել։ Ահա այս ամենն է, որ պետությունն ուղղակի մատների արանքով է նայում, արձանագրում եւ անցնում է առաջ։ Պետք է գործնական առումով հետևողական լինել, հայտարարություններին պետք է հետևեն գործողություններ։ Հակառակ դեպքում ինչ տարբերություն դա ասում է Հայաստանի թիվ 2 պաշտոնյան, թե ասենք մեր կամ ձեր բակի բիսեդկայում նստած ինչ որ մի մեր հարևաններից մեկը, պետք է չէ տարբերություն լինի։ Մանդատ, կնիկ։ Պարոն Մերաբյան, անդրադառնանք եկեղեցի պետություն կամ ավելի ճիշտ վարչապետ կաթողիկոս այս բանավեճին կամ այսպես ասենք պատերազմին ճակերտավոր, սա զուտ Հայաստանի երկու ինստիտուտների միջև տեղ ունեցող բախում է, նկատի ունեմ աշխարհիկ եւ հոգեվոր եկեղեցի պետություն, թե անձնական հարց կա, ուղղակի զուտ ամեն ինչ քննադատությունը ուղղված է զուտ միայն կաթողիկոսի եւ մի քանի բարձրաստիճան հոգեվորական։ Սա մի մեծ այսբերգ է, որը պետք է այսպես ասենք մեր նավի ճանապարհից դրվի մի կողմ։ Այդ այսբերգն ունի երևացող մաս եւ անգամներով ավելի մեծ չերևացող մաս։ Դուք այդ վարչապետ կաթողիկոս, անձնական հարաբերություններ, օգտագործված անհաջող բառեր, հա։ Այդ ամեն այդ երևացող մասն է, որը դրսևորվում է որպես այսպես եթերային աղմուկ, բայց ինքնին խնդրեմը շատ խորն է եւ գալիս է մեր անկախության ամենասկզբից։ Հայաստանը հանրապետություն է եւ սեկուլյար հանրապետություն։ Իրավաբաններն ավելի լավ կհուշեն, թե մենք այդտեղ ինչ օրենսդրական անհստակություններ ունենք եւ նաեւ կհուշեն, թե ինչ է պետք այդտեղ փոխել, բայց իրավակիրառական պրակտիկան մեր մոտ ահավոր կաղում է։ Այո, Հայաստանում ապահովված են ազատությունները, այդ թվում խոսքի, կարծիքի, ինքնադրսևորման, ժողովրդավարությունը, բայց օրենքի գերակայության հետ մենք խնդիր ունենք։ Ի վերջո, եթե կա սահմանադրական նորմ, սկզբունք, պահանջ, որ եկեղեցին անջատ է պետությունից, եկեղեցականը, որ մտնում է քաղաքականության մեջ, այո, պետք է բախվի օրենքին, հենց սահմանին, իր ֆունկցիաների սահմանին պետք է բախվի օրենքին։ Մեր մոտ մի սառեցված թրև էր գալիս փողոցներում եւ զառանցում էր մերձ քաղաքական թեմաներով, անբռնազբոս ձևով, այդ թվում նաեւ զանգվածային անկարգություններ հրահրելով, գրող հրահրելով ոստիկանության դեմ, ցանկապատ ջարդելով քաղաքային այգիներից մեկի։ Օրենքը չի գնում դրա հետևից։ Մի ուրիշ այսպես կոչված հոգևորական իբր լավ բաներ արել, մի բան էլ գլուխներ գովում, խոսում էր, թե ես իմ ասել էր, մի հատ կարգին գեներալ ընկեր չունեք, մի հատ զինված հեղաշրջում անի։ Հասկանում եք։ Մենք գործ ունենք նախ եւ առաջ նաեւ ուղղակի պարզ մարդկային ապուշության հետ, որը այսպես բուծվել է ինչ-որ ջերմոցային պայմաններում, եւ հիմա էլ, երբ այդ ջերմոցը վերացել է, ջերմոց, որն ապահովում էր այդ կրիմինալ դիկտատուրան, հիմա այդ մոլախոտերին ցուրտը տարել է, ջերմոցը չկա, եւ ինչ-որ sense անկանոն շարժումներ, ծավծավոցներ
գալիս գնում են, դրան չպետք է ուշադրություն դարձնել, որովհետև այդտեղ չպետք է խնդրեմը մեջտեղից դուրս գա, մենք այո ունենք խնդրեմ։ Ի վերջո գլխավոր խնդրեմն այն է, եկեղեցու առաջնորդություն, դուք մեզ խաբում եք, թե չեք խաբում։ Դուք խաբում եք մեզ, փաստորեն, հա։ Ձեր ֆինանսական գործունեությունը հաշվետու չէ, ձեր ղալատները էլի հաշվետու չեն։ Պետության օրենքն եք խախտում, խառնվում եք քաղաքականությանը, հենց հաշվետվության մասին խոսում են, ասում եք՝ «Յա, սրբազան շարժում, մենք ինչ կարակն ենք հենգել ձեր ձեռը»։ Այս ամենը պետք է սրա հետևից պետությունը պետք է գնա։ Այո, կա համաշխարհային փորձ, այո, ժողովրդավարությունները պետք է պաշտպանվեն վտանգներից օրենքով, բացառապես օրենքով։ Պետք է լինի համապատասխան օրենք եւ պետք է համապատասխան ձևով կիրառվի այդ օրենքը բոլոր նրանց դեմ, ովքեր կխախտեն կամ ոչ թե կխախտեն, կփորձեն խախտել։ Դեռ խախտմանն էլ չպետք է թողել, որ հասնի։ Իսկ մենք ինչ ունենք։ Մենք ունենք մի վիճակ, որ մարդկանց մոտ ինչ-որ ասենց անտերության զգացում է առաջանում եւ այդ զգացումն էլ այո, այսպես խրախուսվում է այդ Ռուսաստանի կողմից հիբրիդային պատերազմ տանող այդ այսպես կոչված մամուլի սեգմենտի կողմից, որը ուղղակի զորատեսակ է այս պատերազմում, որում ոչ մեր, այլ մեր դեմ, նրանք այս պատերազմում Հայաստանի Հանրապետության դեմ են, սա իշխանության ընդդիմության հարց չի։ Պարոն Մերաբյան, ձեր կարծիքով կաթողիկոսը պետք է փոխվի եւ հարցերը կլուծվեն, ինչպես Փաշինյանն էր հորդորե հասարակությանը, որպիսի համակարգող խումբ ձևավորվի նոր ընտրություններ կաթողիկոսի Համենայն դեպս եկեղեցին պետք է իր մեջ ուժ գտնի, իր իսկ կողմից սահմանված կանոնների պահպանումը վերահսկելու, իսկ խախտելու դեպքում միջոցներ ձեռնարկելու համար ես չեմ տեսնում ցավոք սրտի այսպիսի վերնախավի որակների պարագայում նման հնարավորություն, ցավոք սրտի։ Եվ այո, պետք է հայ առաքելական եկեղեցու հետևորդները օգնեն եկեղեցու այդ կարողությունները ձեռք բերելու եւ դրսևորելու համար։ Որովհետեւ եկեղեցին մենք ենք, հետևորդներս, նրանք սպասավորներն են այդ եկեղեցու օծում ստացած համապատասխան ուխտով, որը նրանք խախտել են եւ դրա պատասխանը այո պետք է տա։ Ավելին եկեղեցին ունի մեծածավալ ֆինանսական գործունեություն։ Դրա համար պետք է եւս հաշվետու լինի Հայաստանի Հանրապետությանը։ Իհարկե։ Եվ այո, չխառնվի քաղաքականությանը։ Ինչը մենք տեսնում ենք բազմիցս եւ ամենաամբռնազբոս ձևով արդեն վերածվել է մի սովորական մի իրավիճակի, էլ վարչապետի, չգիտեմ, հրաժարական են պահանջում, ինչ-որ նախընտրական շրջանում ինչ-որ ներքաղաքական նախապատվություններ են արտահայտում եւ դրսևորում։ Զբաղվեք ձեր գործով, պարոնայք։ Չի կարելի սա թույլ տալ։ Կաթողիկոս վարչապետ այս բանավեճին խառնվեցին նախկին նախագահները, նախ Լևոն Տեր-Պետրոսյանը շտապեց իր զորակցությունը հայտնել կաթողիկոսին, Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ պետք է հորդորներին հետևել, երեկ էլ տեսանք, որ Վեապարին օդանավակայանում գնացել էին դիմավորել որոշ ուժեր, հիմնականում Լուսանցկից դուրս մնացած քաղաքական գործիչներ օգտագործում են իրենց քաղաքական շահերի համար կաթողիկոսին եկեղեցին։
Իհարկե, նրանք երբ Հայաստանում 20 տարի գործում էր կրիմինալ դիկտատուրան, եկեղեցու վերնախավը դարել էր այդ կրիմինալ դիկտատուրայի բաղկացուցիչը։ Ամենայն հայոց կաթողիկոսը օրհնել է բոլոր կեղծված ընտրությունները, շնորհավորել ընտրակեղծարարներին, իրենց իբր հաղթող հռչակողներին եւ դատապարտել բոլոր այն խաղաղ բողոքի ցույցերը, որոնք եղել են ընդդեմ ընտրակեղծարարության եւ օրհնել է իշխանության բռնությունները այդ խաղաղ ցույցերի դեմ։ Բնականաբար մեդալ է ստացել այլ երկրի պլյուս դրան էլ մեդալ է ստացել, հա, որում հայ առաքելական եկեղեցու առաջնորդը նորին սուրբ ուսուցում, ամենայն հայոց կաթողիկոսը, երբ մեր պետությունը վիրավորող, հա, մի բանջարաբոստանային բռնապետ արժանանում է մեր պետության կողմից համապատասխան վերաբերմունքի, նվազեցվում են հարաբերությունների մակարդակը, դեսպանը հետ կանչվում, ասվում է, որ քանի նա է այդ բանջարաբոստանային բռնապետը ղեկավարում, Հայաստանից ոչ մի պաշտոնյա չի գնա, ինքը վերակենում գնում է։ Բելարուս Լուկաշենկոն է։ Պուտինի մեդալը դոշին։ Այս այլանդակության, այս խայտառակությանը պետք է վերջ տալ։ Ես, որովհետև որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ ինձ վիրավորված եմ զգում այս պահվածքից։ Իմ համար վիրավորանք է, երբ ռուս ուղղափառ եկեղեցին, որը վերածվել է Լուբյանկայի բաժիններից մեկի եւ այլասերվել է մի հակաքրիստոնեական նեկրոֆիլ, այն է մեռելասեր մի աղանդի, շարունակում է կոչվել քույր եկեղեցի, երբ այդ Կիրիլ կոչվածը գնում է եւ Բաքվի բռնապետի կնոջը փոխնախագահին եկեղեցական պարգև հանձնում, հայ առաքելական եկեղեցին հանդես է գալիս հաղորդագրությամբ, հորդորելով որևէ բան չասել հայրիկ Կիրիլին, հա, այս ինչ այլանդակություն է։ Այո, սրա վերջը պետք է տրվի։ Մեկ ընդմիշտ այս քարորդ դար, այս ամփառունակ գահակալումը պետք է այո վերջ դրվի։ Որովհետև ես էլ չեմ տեսնում հնարավորություն այսպես դարձի գալու։ Այո, այս ամենը ցավոք սրտի հասել է այն հանգրվանի, երբ պետք է տրվի լուծում եւ իհարկե շատ ցանկալի կլինի, որ եկեղեցին լուծի իր ներքին այսպես հոգևոր ռեսուրսը գործի դնելով եւ այո հայ առաքելական եկեղեցու հետևորդները պետք է օգնեն եկեղեցուն այդ ճիշտ որոշումը կայացնելու համար։ Շնորհակալություն։ Սարվա թեման էր զրուցակիցս հանուն հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն էր, կհանդիպենք առայժմ։